Սարգսյան, շախմատի Հայաստանի հավաքականը փաստորեն Հնդկաստանում անցկացված Օլիմպիադայում երկրորդ տեղը գրավեց, ինչ կարող եք ասել։ Փայլուն արդյունքը ուղղակի փոքր ուղում կիսեց առաջին երկրորդ տեղը, դա էական հանգամանք է։ Կարծում եմ, որ տղաները իրոք շատ լավ հանդես եկան եւ կարողացան մեր երկիրը պատվով, արժանապատվորեն ներկայացնել այդ մեծ, մեծ սպորտային միջոցառմանը։ Բայց ուզում եմ ասել, որպեսզի բոլորդ հիշեք, որ վերջին 30 տարիների ընթացքում Հայաստանը շախմատային իր նվաճումներով երկրորդն է աշխարհում, զիջում է միայն Ռուսաստանը։ Իսկ եթե վերջին 20 տարին վերցնենք, առաջինն է իր բոլոր նվաճումներով։ 3 անգամ օլիմպիական չեմպիոն, 1 անգամ աշխարհի չեմպիոն, հիմա արծաթե մեդալ եւ 3 անգամ բրոնզե մեդալ։ Սա շատ լուրջ ձեռքեր է։ Նախագահ, ձեր կառավարման տարիներին շախմատը որպես պարտադիր առարկա ընդգրկվեց դպրոցներում, այսա ինչ ռազմավարական ծրագիր էր, թե ինչ հետագա պլաններ ունենք այս որպես առարկա դարձնելու։ Այսօր էլ շախմատը դպրոցում կա եւ այսօր էլ մեր մասնագետները Սմբատ Լոպոտյանի գլխավորությամբ նոր ռազմավարական ծրագրեր են կազմում, ընդ որում այդ ծրագրերը կազմում են մանկավարժական համալսարանի շախմատի ինստիտուտում մասնագիտական խորը գիտելիքներ ունեցող մարդկանց կողմից։ Ես կարծում եմ, որ շատ օգտակար է եւ այդպես էլ պետք է շարունակի։ Նախագահ, սպորտ քաղաքականություն, այսպես ասում են ադրբեջանցիներին, հաղթում են այնտեղ, որտեղ իշխանությունները դեռ չեն մտել։ Իսկ մեկ է համացանցում բազմաթիվ գրում են, որ որտեղ որ իշխանությունները չկան, այնտեղ հայերը ադրբեջանցիների հանդեպ ախտանակներ են տոնում։ Ես չէի ուզեն այս պահին խոսել գործող կառավարիչների մասին Հայաստանի, անիմաստ եմ համարում։ Նախագահ, ամեն դեպքում Հայաստանը Արցախ անվտանգային լուրջ լրջագույն մարտահրավերների են բախվում, իրավիճակը բոլորի համար կարծես պարզ է։ Դուք ինչ գնահատական ունեք, վերջերս տեսանք Լաչինի միջանցքի հետ կապված զարգացումները եւ ընդհանրապես անվտանգության առումով ինչ կարող եք ասել։ Մենք պայմանավորեցինք միայն շախմատի մասին, չէ՞։ Դա համար ուղղակի հիշեցնեմ, որ 3 թե 4 օր առաջ մեր կուսակցությունը հայտարարություններ տարածել, այնտեղ ամեն ինչը գրած էր։ Ավելացնելու ոչինչ։ Ոչ, այստեղ ոչ։ Համենան դեպս մենք հույս ունեինք, որ լավ հանդես կգայինք, պետք է որ լավ հանդես գայինք, ուղղակի տղաները գերազանցեցին այս անգամ իրենք իրենց էլ եւ շատ մրցակիցներ, այնպես որ շատ լավ է, շնորհակալ եմ։